երեք համացանցում տարածվեց այս վիժվածքի հետ հոլովակը, որ ռուսական բանակի հետ գալիս է հայերին սպանի, եթե լինի հրաման։ Ինչ շատերը ուղարկեցին, հարցրեցին, հիմա եկեք մի հատ լսեք ու հետո իմ մեկնաբանությունը, տեսա ինչ է, լսեք, թե չեք նայել։ Гражданин двух стран. А когда ты стал гражданином России? 10 лет назад, 15 лет назад. А если Россия будет воевать с Арменией? Я буду с Россией. Ты будешь против Армении? Да, потому что Россия никогда не будет воевать против маленькой страны. Почему? Потому- Против Грузии же воевала? Послушай, Россия никогда не будет воевать. Ну вот если так же, как с Грузией будет с Арменией. Не будет так никогда. Это я Видишь, тебе ну ты 100%. же сказал, что ты будешь с Россией. Видишь, ты уже... Да, с Россией. То есть ты будешь убивать своих братьев армян, получается? А, ты будешь им эти Ну, самолеты... я военнослужащий Российской Федерации. Я военнослужащий Российской Федерации. Я дал присягу этой стране. И так ты и Армении давал присягу? Когда? Так, ты до скольки лет жил в Армении? Ну, я в Армении не служил. Я родом из Карабаха, Откуда? из Гадрута. Угу. То есть ты говорил, что ты из Еревана. Нет, дом у меня сейчас в Ереване. Угу. Я родом из Гадрута. Я не знаю, где это точно. Это вот Нагорный Карабах. Լսեցիք։ Ուրեմն ժողովուրդ իմ խորին համոզմամբ սա լրիվ պրովոկացիա է։ Սա հիբրիդային պատերազմի մի ձև է, այդ որ ասում են, էլի։ Առաջինը ռուսական բանակի զինվորականը կապ չունի Ռուսաստանի անձնագրովնա կամ կոնտրակտնիկա կամ ինչ կարգավիճակ էլ ունի։ Իրավունք չունի տա ինտերվյու։ Նախ առաջինը։ Երբեք առանց վերադասի թույլտվության։ Մյուսը, երբ որ ռուսական բանակի զինվորը խոսում է ինչ-որ զինվորական օրինակ թղթակցի հետ, շատ կան այդ ձևի հոլովակներ, նրանք իրենց դեմքը ծածկում են այդ բանով, բալակլավկա է կոչվում։ Մենակ աչքերն է երևում, դեմքը չեն ցուցադրում։ Իսկ այս հիմարը դրել դեմքը ցուցադրում է ու քաղաքական հայտարարություններ անում։ Նենց որ ասենց բան չկա, նրանք նույնիսկ զգուշացվում են, որ նույնիսկ համացանցից չօգտվեն, հարազատների հետ գցեն կապը ոնց լինի։ Հասկանում եք, սա որ ասենք դեբիլ է եղել, չի իմացել, իրան 1000 անգամ բացատրել են, եթե զինվորական լիներ։ Որտեղ նրանք իրավունք չունեն համացանցում ոչ միտեղ ակտիվություն կամ բան ցուցաբերել, էլի։ Դա իրանց համ պայմանագրերի մեջ է գրված, համ դա պետական դավաճանության կամ օրը բանի խախտում է օրենքի էլի բանակի։ Նենց որ սա միանշանակ ռուսական բանակի հետ կապ չունի։ Որտեվ եթե ունենար, նույնիսկ եթե սա Ռուսաստանի ներսի քաղաքացի լինի, հիմա քրեական գործը արդեն իր վրա կազմված է այդ ձևի за дискредитацию российской армии։ Այդ հոդվածը արդեն վզին իրան կբռնեն, իր գարաժից կհանեն, կդնեն դատարանի բան, աթոռին էլի։ Ուղարկեն հատուկ ցուրտ վայր։ Նենց որ միանշանակ սա Ռուսաստանից չի, որտեղ ռուսական բանակից նույնիսկ խոսալը շատ զգույշ պետք է լինես, որ խոսաս, որ գլխիդ մի գործ չսարքես, էլի։ Հիմա մյուսը, թե որտեղ է սա տարածվում։ Սա տարածվում է ռուսաֆոբիա տարածող հենց այդ ալիքներում։ Որ մտնեք օրինակ Facebook-ով գտնեք օրինակ այս ալիքը, դուք տեսեք ինչքան հիմարություններ, ինչ ձևի ռուսաֆոբիա, հասկանում եք, մի այլանդակություն, ռասիզմ, ֆաշիզմ, ոնց որ շատերը սիրում են ասել, նացիոնալիզմ է ճիշտը, ֆաշիստները դրանք իտալացիք են, հիշեք։ Ես էլ նույն սխալը չանեմ։ Այս է տարածում այս վիժվածքը։ Հենց որ հնարավոր է որ նույնիսկ սա լինի Ուկրաինայից, որտեղ ուկրաինական այդ ծառայությունները շատ լավ համագործակցում են Հայաստանի այդ նիկոլական այդ ռուսաֆոբիա տարածող այդ բաների հետ, էլի, նույնիսկ ես ազգանունը ասեմ, թե ում մատը կարող է խառը լինի, էլի, ես այդ վիժվածքներին այդքան չեմ սիրում։ Հեսա Տիգրան Ավագյան։ Միգուցե նա հենց լավ համագործակցում է այս նիկոլական, այս հակառուսական բաների հետ, Տիգրան Ավագյանին, քաչալ գլխով ուկրաինացի ինչ որ մի երևույթ։
Մյուսը իր վարժ ռուսերեն խոսալ էլ ուշադրություն դարձրեք։ Ես ասում եմ, հայը ինչքան էլ խոսա բանանի, նա ասենց վարժ ռուսերեն բարդ է խոսալ, էլի։ Դու քո ազգային այդ լեզվի բանը պահում ես։ Շատ էլ որ հադրութից է։ Այնպես չի որ հադրութում սա վարժ ռուսերեն են խոսում, էլի։ Դա կամ պետք է հայը ծնվի կարող լինի արդեն ռուսերեն լեզվի երեխա ժամանակվանից, էլի, թե չէ տարիքում տեղափոխվել է 15 տարվա մեջ վարժ ռուսերեն է խոսում, դա անհնար է համարյա, էլի։ Ինչպես տեսնում եք, նույն չեչենը, դաղստանցին, կաբարդինցին, որ խոսում է ռուսերեն, էլի, նա մեկը ակցենտով է խոսում, բայց ռուսական քաղաքացի է, ռուսական դպրոց է գնացել։ Հենց որ միանշանակ, սա միգուցե ընդհանրապես հայել չի։ Օրինակ, չգիտեմ, հադրութը դա փոքր գյուղ է, էլի, թե ձեր մեջ կա հադրութցի, ինձ մի հատ գրեք կամ կոմենտարիաներում, այս երևույթին ճանաչում եք, անունը, ազգանունը, ինչ որ բաներ, էլի։ Հենց որ շատ տենց բան մի արեք, սա հակառուսական քարոզչության մի մաս է, էլի։ Բացատրեցի, որտեվ տրամաբանորեն է, տրամաբանությունը սա է հուշում։ Ու տեսեք ինչ էլ հետաքրքիր ժամանակ է, Սամվել Կարապետյանի թիմը ընդեղ է ակտիվ անում, բանանում, գցենք ավելի համակրանք ձեռք բերում, տեսեք հիմա ինչքան է համացանցը լսվում կրկին հակառուսական այդ պրոպագանդայով բանով, էլի, հակառուսական այդ ագիտացիայով, որ այդ մարդու կերպարով դուք եւս ատեք բանին, գցենք Սամվել Կարապետյանին։ Սակայն ես ասեմ, աչքից լույսը չի, Սամվել Կարապետյանը երբեք օրինակ ինչ որ ռուսամետ կամ բան չի, տեսեք, նա նույն Միացյալ Նահանգների հարազատ մարդ է, ինչպես եւ Ռոբերտ Քոչարյանը, տեսեք, ընտանիքի ամբողջ անդամները ԱՄՆ քաղաքացի են, ոչ թե Ռուսաստանի։ Նենց որ Միացյալ Նահանգների ամենամեծ դեսպանատունն էլ տվել է տարածաշրջանում ու Ասիայում, էլի։ Եթե Եվրոպայում Գերմանիային նա ամենամեծը, այս Ասիայում Հայաստանում է։ Ռոբերտ Քոչարյանն է տվել։ Դե հիմա ասեք Ռոբերտ Քոչարյանը ռուսամետ է, էլի։ Ոչ էլ Սամվել Կարապետյանն է ռուսամետ։ Դրա համար սա խորքային անասունի բգո ականջդ կանչի քո ամենաճիշտ բառներ քո ամբողջ խորը անասունին սենց շեղելու հիասթափեցնելու համար է հենց որ սա է իմ կարծիքը կարճ մի քանի րոպեում ձեր գլուխը չտանեմ հենց որ հələ գրեք ճիշտ եմ մտածում վեկտորը ուղղակի ճիշտ է աշխատում թե ոչ հենց որ շնորհակալություն առայժմ